Ամերիկայի նախագահ Նահանգների նախագահ Ջո Բայդենը պատրաստ է 20-րդ պատրաս դարի սկզբին հայรีն ուղղությամբ զանգվածային սպանությունները ցեղասպանություն որակել գրում է American The Wall Street Journal-ը Թեմայի վերաբերյալ ցավալուն հոդվածում հեղինակը փաստում է, որ ԱՄՆ-ի նախագահի այդ քայլն ավելի կբորբոքի միացյալ նահանգները եւ Թուրքիայի հարաբերությունները։ Դիտարկելով տարբեր աշխատոնյաների կարծիքները, հոդվածագիրը գրում է, որ նրանց մի մասն ասում են, թե այդքան սպասված voraqum-ը կարող է ամենամյա ապրիլ 24-ին հայտարարության մաս կազմել, միևնույն ժամանակ հավելելով, որ տվյալ թեմայի հետ կապված հստակ որոշում կամ ճępաձրույց չի անցկացվել։ Ոստի Բայդենը կարող է վերջին պահին մակերեսային հայտարարություն անել առանց ցեղասպանություն եզրույթն օգտագործելու ինչպես արել են իրեն նախորդած նախագահները the wall street journal-ում նշվում է պատմաբանների մեծ մասը հայերի դեմ իրականացված ոճրագործությունները որպես ցեղասպանություն են որակում Նախագաբայդենն իր նախընտրական Խարոզարշավի շրջանակերوں խոստացել էր ճանաչել հայոց ցեղասպանությունը, մարդու իրավունքները բարձրագույն արժեք դասնելու եւ հետագայում նման горծողությունները բացառելու նպատակով։ Սպիտակտան խոսնակ Ջեն Փսակին նախորեին առանձփակագծեր ցեր բացելու ասել էր։ Վարչակազմը շփաթորը շատ ասելիք կունենա։ Հոդվածագիրը ներկայացնում է, որ վերջին տարիներին ԱՄՆ-ի եւ Թուրքիայի կապերը թուլացել են։ Անկարայի կողմից ռուսական S-400 հակաօդային պաշտպանության համակարգերի ձեռքբերման, ինչպես նաև նախագահ Ռեջեփ Թայպերդողանի օրոք երկրում մարթու իրաւունքների խախտումները եւ Թուրքիայի տարածշրջանային մի քանի հակամարտություններում ունեցած ներգրավածության պատճառով։ 2019 թվականին կոնգրեսը ճնշող մեծամասնությամբ պալատում եւ սենատում ընդունեց 1915 թվականի ցեղասպանությունները ցեղասպանություն որակող բանաձևեր, որոնք ցանկայով որևէ պարտադրող մեխանիզմ չունեն։ Վելուսաբանները կարծում են, թե եթե Բայդենն ն այնուամենայնիվ օգտագործի ցեղասպանություն yezrույթը, Թուրքիան կարող է դիվանագիտական ողոգ ներկայացնել, կամ որ ավելի քիչ հավանական է, արկելել ԱՄՆ-ին օգտագործել Երկրի İncirliği ավիաբազան։ Թուրք դիվանագետ եւ Ադամի նախագահ Սինան Ուլգենը շեշտում է, թուրքիան նաեւ կարող է ԱՄՆ-ից եկող ներกรումների համարել արհեստական խոչընդոտներ ստեղծել։ Հավելում է <ETS> Այս գործընթացը կարող է շատ heշտ ու արագ լինել, հաշվի առնելով այն, որ Թուրք Ժողովրդի ճնշող մեծամասնությունը կիսում է հայոց ցեղասպանության մասին պաշտոնական տեսակետը։ ԱՄՆ նախագահ Ռոնալդ Ռեյգանը նախկինում օգտագործել էր ցեղասպանություն, հոլոկոստի եւ այլ ոչ ճարգորդությունների մասին խոսելիս։ Մինչդեռ իրեն հաջորդած միուս նախագահները խուսափել են հստակ որակումներ տալ։ Նախագահ Դոնալդ Թրամփը հայոց ցեղասպանության հիշատակի օրվա հայտարարության մեջ 1915-ի ձողությունները որակել էր 20-րդ դարի ամենասարսափելի վայրագություններից մեկը։ Մեկ անգամ էլ Սպիտակտան խոսնակ ខեյլի Մաքեյնն էl օկտագործել էր հայոց ցեղասպանության հուշահամալիր արտահայտությունը։ ԱՄՆ-ում Հայաստանի հանրապետության դեսպան Վարուժան Ներսիսյանը The Wall Street Journal-ի հայտարություն նշել է՝ հույսունի, որ Բայդենն ու Սպիտակտունը հետամուտ կլինեն ցեղասպանության հրճակագրին։ Ամերիկայի հայկական համագումարի ղործադիր տնորեն Բրայան Արդունինն էլ ասել է, որ Ամերիկայի կողմից հայոց ցեղասպանության փաստի հաստատումը ոչ միայն բարձրացնելու է ԱՄՆ-ի վստահելիության աստիճանը, մարթու իրավունքների պաշտպանության հարցերում։ Այլ նաև օգնելու է կանխել ապագա ցեղասպանությունները։ Ամնայնում Ադրբեջանի դեսպան Էլին Սուլեյմանովն էլ իր հերթին ասել է, թե Վաշինգտոնից ցեղասպանության մասին հայտարարությունը չի նպաստելու Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների կարգավորմանը։ Բացի այդ, դա տարածաշրջանին դա օգուտ չի տա։ The Wall Street Journal-ի հետ զրույցում Ամերիկայի Հայդատի հանզնախմբի գործադիր տնօրեն Արամ Սուրեն Համբարյանն էլ կոչ արել Բայդենին ավելացնել ԱՄՆ-ի Հայաստանի տրամադրող աջակցությունը։ Հայաստանն էլ բնութագրել է որպես ծովում շրջապակված ցեղասպանություն վերապրած երկիր, որը մշտապես Անկարայի եւ Բաքվի կողմից այս ողորայարությունն ավարտին հաստնելու պտանգիտակե։